Դե գիտեք, առաջին հերթին պետք է հասկանալ, թե ինչ նկատի ունենք, երբ ասում ենք պատերազմ, եթե խոսքը լայնածավալ պատերազմի մասին է, դա մի իրավիճակ է, եթե խոսքը հերթական ինչ-որ էսկալացիայի մասին է, սահմանափակ ծավալների, դա մեկ այլ իրավիճակ է, կարծում եմ երկրորդ տարբերակի դեպքում վտանգը միշտ էլ բավականին լուրջ է, որովհետև համաձայն եմ պարոն Նավասարդյանի հետ, գետնի վրա Ադրբեջանին զսպող լուրջ գործոններ այս փուլում չկան։ Այն արեմության քննադատությունը, որի մասին խոսեց, իհարկե դրական գործոն է, բայց կա նաև մեկ այլ իրավիճակ, որ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած գործողություններից առաջ Միացյալ Նահանգները բավականին ուղիղ տեքստով մեծ հաշվով նշել էին, որ էթնիկ զտումը կարմիր գիծ է, մեծ էսկալացիան կարմիր գիծ է, և այդ ամենից հետո, երբ ոչինչ տեղի չունեցավ, այսինքն որևէ հետևանքներ լուրջ Ադրբեջանի համար չեղան, չնայած ամերիկյան տարբեր դիվանագետներ փակ հանդիպումների ընթացքում խոսում են այն մասին, որ ինչ-որ հետևանքներ տեղի ունեցել, ասենք ինչ-որ այցեր տեղի չեն ունեցել ադրբեջանական պաշտոնյաների, որոնք պիտի տեղի ունենային այլ ոլորտներում, բայց սրանք իհարկե բավարար չեն, և սա կարող է ինչ-որ նաև շարժառիթներ, նոր շարժառիթներ ստեղծել Ալիևի մոտ, ավելի ռիսկային քայլերի գնալ, որովհետև հիմա ունիկալ հնարավորությունների պատուհան է ստեղծել, հիմա ասելով նկատի ունեմ ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից հետո, երբ բոլորը կարծես թե այո, բոլորի ուշադրությունը սևեռված է այլ խնդիրների վրա, և հիմա իսրայելա-պաղեստինյան այս հակամարտության նոր շրջափուլի վերսկսումից հետո ռեսուրսները այնքան են արդեն կենտրոնացվել թե այս տարածաշրջանում, թե Ուկրաինայում, որ մեծ հաշվով այս խնդիրներով զբաղվելու քաղաքական լուրջ կամք էլ չկար է մուտքում, և այս պայմաններում, եթե Ադրբեջանը որոշի հերթական անգամ հարցեր լուծել ուժի կիրառման ճանապարհով, չեմ կարծում, թե լուրջ խոչընդոտներ կլինեն այս հարցում, բայց եթե խոսում ենք նույն սահմանափակ էսկալացիաների մասին, սահմանափակ ծավալ էսկալացիաների մասին,